Հայաստանում կորոնավիրուսի դեպքի հաստատման լուրից հետո քաղաքացիները դատարկել են Երևանյան սուպերմարկետների մեծ մասի ցուցափեղկերը։ Վաղ առավոտից մարդիկ մեծածավալ գնումներ են կատարում Երևան Սիթի, Կայզեր, Նորզով սուպերմարկետներից եւ այլ փոքր խանութներից։ Արաբկիր համայնքի Նորզով սուպերմարկետի աշխատակիցը թերթերի հետ զրուցում ասել է, որ այսօր քաղաքացիներն արել են այնքան գնում, որքան սովորաբար ամանորի տոների արդիվ են անում։ Հիմնականում գնել են նպարեղեն, ալյուր, կարակ, ձեր, շաքարավազ և հրուշակեղեր, այլ կերպ ասած պիտանելության երկար ժամանակ ունեցող և չկչացող մտերկներ են գնում, ու նաև տնտեսական ապրանքներ, անձեռոցիկ, զուգարանի թուղթ, լվացքի պարագաներ։ Չենք հասցնում պահեստից հանել ապրանքը, անմիջապես սպառվում է։ Նույն պատկերն է ինչ նոր տարում, ասաց աշխատակիցը, վստահեցնելով, որ բավարար քանակի ապրանք ունեն պահեստավորված։ ՀՏՄ-ը հարցախույզ արել նաև գնորդների շրջանում, որոնք հիմնականում նշում էին, թե մտահոգություն ունեն, որ վիրուսի հետևանքով ապրանքները կարող են սպառվել կամ թանկացում լինի։ Քաղաքացիների մի մասն էլ նշում էր, որ այս կերպ փորձում են նվազեցնել տանից դուրս գալու անհրաժեշտությունը։ Հիշեցնենք, որ այսօր Լուսադեմին պաշտոնապես հայտարարվեց Հայաստանում կորոնավիրուսի վարակման դեպքի մասին։ Վարակակիրն Իրանից Հայաստան վերադարձած ՀՀ քաղաքացի է, որի մոտ սկզբնական շրջանում հիվանդություն չի ախտորոշվել, իսկ մեկ օր անց վերջինս դիմել է բուժկենտրոն և հաստատվել է վիրուսի առկայության փաստը։ Այս պահին այդ քաղաքացին և նրա հետ ինքնատիրը վերադարձած ևս 31 անձ գտնվում են ծաղկաձորի հյուրանոցներից մեկում, հատուկ պահպանման պայմաններում։ Ավելենք նաև, որ կորոնավիրուսի հետևանքով մեկ շաբաթով դադարեցվել է Հայաստանի բոլոր ուսումնական հաստատությունների աշխատանքը։